Սիրելի աշակերտներ, նաև ունեք դնային աշխատանք, դաս 13, շախ և մաթեմայի վարժությունները, վարժությունների տետրից։ Դասը սովորելուց հետո կարող եք ստուգել ձեր գիտելիքները, կատարելով այս վարժությունները։ Եկեք առանձին-առանձին տեսնենք ինչ պահանջներ ունեն վարժությունները։ Առաջին վարժությունում տրամագիր մեկում որն է շախից ազատվելու միջոցը։ Նկատենք, որ սևերի թագուհին, սև սլաքով նաև ցույց է տրված, շախ է տվել սպիտակների արքային։ Սպիտակները կարող են Ա. արքայով վերցնել սևերի թագուհուն։ Եթե նայենք դրամագրին, ապա կտեսնենք, որ արքան թագուհուց գտնվում է երկու քայլ հեռավորության վրա։ Մենք հիշում ենք, որ արքան կատարում էր մեկական քայլ, այսինքն արքայով վերցնել սևերի թագուհին հնարավոր չէ։ Բ. Փախչել։ Ուշադրություն դարձնենք, որ B1, D1 և B2 դաշտերը գտնվում են սև թագուհու հսկողության տակ, իսկ E2 և D2 դաշտերը գտնվում են սև արքայի հսկողության տակ, դա նշանակում է, որ սպիտակների արքան այդ դաշտեր գնալ չի կարող, ուստի սպիտակների արքային չի հաջողվի փախչել, թագուհով վերցնել սևերի թագուհուն։ Նկատենք, որ սպիտակների թագուհին հարվածում է անկյունագծով սևերի թագուհուն։ Այսպիսով սպիտակների թագուհին կարող է վերցնել սևերի թագուհուն և ազատել սպիտակներին շախից։ Տարբերակ դ. Շախից ազատվել հնարավոր չէ և մատային դիրք է։ Ինչպես մենք արդեն տեսանք, նախորդ տարբերակը քննարկելիս, սպիտակների թագուհին կարողանում է վերցնել սևերի թագուհուն և ազատել սպիտակներին շախից, այսինքն հնարավոր է և սա մատային դիրք չէ։ Եկեք տեսնենք մյուս վարժությունը։ Տրամագիր երկուսում ներկիր նարնջագույն հետևյալ դաշտերը, այստեղ գրված են դաշտերի անունները և անհրաժեշտ է ներկել այդ դաշտերը նարնջագույն գույնով, կարող եք ներկել ցանկացած գույնով և ինչ պայմանական նշան ստացաք, արդյունքում ստանալու եք որևէ պայմանական նշան։ Վարժություն 3. Խաղատախտակից դուրս գտնվող թագուհիները որ դաշտերում տեղադրենք, որպեսզի ստեղծվեն մատային դիրքեր։ Դրամագիր 3-ում խաղատախտակից դուրս ունենք սև գույնի թագուհի։ Անհրաժեշտ է թագուհին տեղադրել խաղատախտակի վրա այնպիսի կետում, այնպիսի դաշտում, որպիսի ստեղծվի մատային դիրք։ Հիշում եք, չէ, որ մատ էր լինում այն ժամանակ, երբ արքային շախ է տալիս, իսկ արքան չի կարողանում ազատվել շախից։ Այսինքն, նախ պետք է մտածենք, թե սևերի թագուհին որ դաշտ տեղադրենք, որպիսի սպիտակների արքային շախանի։ Սիրելի աշակերտներ, իսկ տրամագիր 4-ում սպիտակների թագուհին արդեն պետք է տեղադրել խաղատախտակի վրա այնպիսի դաշտում, որտեղից կստեղծվի մատային դիրք։ Փորձեք ինքնուրույն նախորդ օրինակի տրամաբանությամբ գտնել այդպիսի դաշտ։ Դե ինչ, այսօրվա դասի և տնային աշխատանքների հետ կապված այսքանը, ցտեսություն։